Աներձյա, զոքանչ, ձյա։ Մի խոսքով հակափեսական կոալիցիա։ Ստոպ։ Ստոպ։ Հայկելի սկսեցիր, որովհետև չեմ հասկանում, ինչ ենք ես գովազդը նկարում։ Մի հատ արդեն նկարել ենք, ամբողջ ազգը գիտի, որ կերամամարացիում սալիկները իտալական են, հոթաղ չեն, իտալական են, հոթաղ չեն։ Ինչ իմաստ ունի մի հատ էլ գովազդ նկարել։ Հայք հետ արի, գումարդ կավելացնենք։ Կերամամարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Կերամամարացի, իտալականը և թանուչի։ Եթե ուզում եք կարանք պարենք էլ։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այն նորը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու հայրենիքի անդորը մեկնում ենք ծառայության, առջևում սարեր ու ճանապարհ, առջևում 2 տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար, զինվորներ ենք մենք, կայլում ենք վստահ ու չենք նանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզնով է հպարտ, մեզնով է կանգուն, զինվորներ ենք մենք, տոկուն ենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր, մեզնով է ծաղկուն, մեզնով է ամբար։ То ջանտա մե ես գնում եմ, էլի չի են տակերում։ Ոյ ես քո։ Սպասին է։ Դու խմեն ես կարում։ Հապսա, բռնակը պտուտակել նռնակին, վարիչը տեղադրել նռնակի պացարին և ենթարկել կզծման։ Ինչ։ Կգնաս քո համար մի հատ ուղիղ սիրուն քթով տղա կճարես։ Եղավ, ես քո համար իմ քթից հրաժարվողը չեմ։ Քաջիկ, այս հարցը մենակ ես կարամ լուծեմ։ Դու ինձ ասա ու ընդհանրապես խնդիր չես ունենա։ Ոչ մեկ չի կարա իր համազգեստը տա, որ դու կարես։ Ոչ մեկ իրավունք չունի քո համբերությունը չարաշահի։ Ես դրանց ոսկորները կմաշացնեմ։ Հասկանում ես։ Ես ինչ բաներ։ Լսի, ովքեր են դրանք։ Մեր վաշտից են։ Ոչ մի կերպ, պարոն կապիտան։ Քաջիկ, մի վախեցի։ Դու ինձ ասա ու ես անես կանեմ, որ ոչ մեկ չի մնա սրա մասին։ Ես ուղղակի կարում եմ, պարոն կապիտան։ Ոնց ուղղակի կարում ես։ Եկա տեսանես թե քցածա ու սկսեցիր կարել։ Դե չէ, որպես, ասենք, բարի գործ էլի։ Ոտքի։ Բարի հետևից ես։ Դու պարկի քնի ես քո հետ էլ վաղը խոսամ։ Լսում եմ։ Քաջիկ ինչ ա եղել։ Հեչ, Վարուս ջան։ Ուղղակի տես բիտովքում տեսավ, բան տենց էլի։ Դե պարկի քնի։
Ափսար։ Զգաստ։ Ազատ։ Ովքեր չեն սիրում կարել, ովքեր զզվում են կարելուց, մեկ քայլ առաջ քայլով, մարշ։ Հետ գնա տեղդ։ Հիմա մի քայլ առաջ անեն նրանք, ովքեր իրենց զին համազգեստը տվել են քաջիկին կարելու համար։ Հա։ Պես մարդ չկա մեր վաշտում, պարոն կապիտան։ Այն չէր սաղ գիշեր քաջիկը նստած զին համազգեստ կարում։ Կարես այդ հարցից պատասխանես։ Այդ հարցին չեմ կրնա պատասխանեմ, բայց պես մարդ չկա մեր վաշտում, որ իրաշոյե ուրիշները կարեն։ Ստեղ սաղ իրանց գործը գիտեն։ Ու այդ սաղ քո շնորհքն է, չէ՞։ Ինչ չի հետաքրքրում, ես պետք է իմանամ այդ ով է կամ ովքեր են իրենց զին համազգեստը տվել քաջիկին։ 5 րոպեից ճշտես գազին զեկուցես Մինասյան։ Քաջիկ ես իշքս է։ Մինաս ջան, բան էի անում, նստած կարում էի, եկավ տեսավ, ասեցի, որ ուղակի եմ կարում, տենց։ Ինչ է ուղակի, քաջիկ։ Դե Մինաս ջան, ինքը փոքր վաղտ վարպետած տունա չէ գնացեն, դե գոբելենա, կանվայա։ Ձերդ կտրի։ Հարցից պատասխան է։ Դե Մինաս ջան, ոնց որ օգնության կարգ է էլի։ Ինչ օգնություն, ուրիշի շորերը կարես օգնություն, հա։ Դե Մինաս ջան, ոնց որ վզին բարձել են էլի։ Ասի հանգստացի։ Հələ դու զորացրվիստից։ Հա բայց լավ էլի Մինաս ջան։ Զորացրվիստեցին։ Հա բայց լավ էր էլի, խոսում ենք, խնդում ենք։ Բե։ Չեմ կարա ասեմ ում զին համազգեստն եմ կարում։ Ինը հեմբուն ճիշտ է ասում ուրեմն, բարձել են էլի վզին։ Չեն բարձել, ես իմ կամքով եմ կարում։ Այ քեզ բան, դե տենցա սրանից հետո ի պաչիվը կատապ կկարես։ Դե չէ։ Ինչի չէ, ուրիշին ընկենես մերը չես են, է։ Հուդու դուրում չես էրը։ Կարեմ մարդ այդքան անիմաստ բարին, ինչի համար։ Ախր Մինաս ջան, էդ ուրիշի չի է։ Ոչեմ կերտասումի Մելիքսեցյանին ինչ կուզես, սա ես իրան սելու բան չունեմ, գնա սա բարի գործություններ կենեմ, բարի գործեր կենեմ, ինչ կուզես սա։ Եթե մեզի չես է, ուրեմն դու քո հարցերդ գլուծես։ Ուսորից հետո տղեկի խեբեները, շալվարները, կարելու գործեղավ դու կենես։ Հա բայց ինչի։ Տենց է պետք։ Այս հարցս ես թողել չի կարելի, Վարդանյան։ Ոնց կարող է հանկարծ իմ զինվորին ինչ-որ բան ասեն։ Ով ուզում են ելեն դրանք։ Ինձ անից լավ տղա թոչել են հանկարծ։ Ես այդ սուտի հեղինակությունների ակաժները կպոկեմ։ Ոչի բան չի ասում, հա։ Չէ, ասում է ինչ-որ օգնում եմ դրանց, ինչ եմ անում։ Դե ցած չեղավ է։ Թույլ կտակ պարոն կապիտան։ Արի։ Թույլ կտակ դիմել պարոն կապիտան։ Դիմի։ Ախր պարոն կապիտան, ինձ ոչ մեկ չի ստիպել, որ ես այդ բաները կարեմ։ Քաջիկ, եթե դու դրանց անունները չտվեցիր, ես ուրիշներից եմ իմանալու։ Բա ոնց, Մելիքսեցյանը ստեղելու իր վաշտի զինվորներից ինչ-որ մեկին ճնշե։ Ասա։ Ես ախր ինչ ասեմ։ Վարդանյան խոսահետը։ Ես հիմա իրան չգիտեմ ստեղ ինչ կանեմ։ Լես ինչ եմ ասում, քաջիկ։ Եթե դու չես ասել ովքեր են դրանք, ես ամբողջ վաշտին եմ պատժելու։ Հասկացար։ Նստել է քաջիկ ջան։ Պարոն Վարդանյան, ես ոչ մեկի անունը չգիտեմ, որ ասեմ։ Այդ ինչ ես ասում եք քաջիկ ջան։ Այդ համազգեստերը քեզ որտեղից։ Դե ասա որ կարողանանք քեզ օգնենք, որ չթողենք քեզ նեղացնեն։ Քաջիկ ձեն հանի։ Վախեցած ես այդ տղա։ Քեզ սպառնացել են։ Հա։
Եք Մելիքսեթյանորեն բանասել սորվել եք։ Մինա ջան, չինում սորվել, փորձում ենք։ Մի տողից ավել չինում սովորել։ Հա, բայց ես էսա հիշողությունս լավացնեմ, տեսեք ոնց եմ սովորելու։ Ոնց ես անելու, ասա մենք էլ լավացնենք։ Ես երեք Սուսիկին ասել եմ, որ մեղր բերի, այդ մեղրը որ կերա, չէ, հիշողությունս մինչև 2 օր կբացի։ Մի քիչ էլ պոպոկ գցի մեջը նոր կեր, որ вообще մինչև 300 բացի։ Չէ, պոպոկի հետ գործ չունիս։ Քեզի պոպոկ պետք չէ, 300 էս պայն քեզի շատ է։ Արի, այդ ուր ես փախնում։ Ես չեմ փախնում։ Բա այդ ինչ ես տանում։ Այդ ինչա ձեռքը Դանելյան։ Բանա, ուտելիքա։ Ուտելիքա։ Դե նա ես գուշ կուտես։ Ես միշտ ես գուշ եմ ուտում։ Լավ, շատ խոսացիր արդեն գնա։ Ճամշա սպասիլ է։ Յո։ Անուշ մտնորդ եմ ստեղծում կոմար, լավա չէ ապեր։ Ես ես քաղցր օտեր չեմ սիրում։ Երեջ իսկականն ասմա քաղցրի։ Լավ լսի։ Ազա։ Ես միսը վերցրա ադվոյց հետո կսարքեք ուտենք, բայց այդ պատվական նշին չտաս հանգարց։ Բայց փող դիրեկտոր մարդ եմ, յանի հո ես չեմ դնելու դի սարքեմ այ ախպեր։ Ոշեմ, հա, գոնե կայնի գլխին թո սարքի նորմալ։ Վարուժան, այդ ես չեմ կարող այդ ցավը տանեմ։ Բավարարական բռնի ինչ պիտի անեմ ապեր։ Արի, այս անգամ թող մնամ մի ուրիշ անգամ կսարքենք։ Ասում ես անգամ չսարքենք, բայց միսի ինչ անեմ։ Ապեր էդի հում կերա, գիտեք ինչ լավ ապեր։ Միս բողոց։ Ձեր ես առնում։ Ասմո ձեռես, չեմ ձեռ առնում։ Էսի գիտես ինչ օգտակար, այսի որ ապեր հումա, իր այն լրիվ օգտակար բաները մնում ա մեջը։ Հա, դու քո փայը հում կպայես, առ։ Ախր վարուժ ջան, ցավը տանեմ, ես չեմ կարող այս սարքեմ։ Հիմա ես փորձաշրջան եմ ազդում, բան եմ ազդում, ու ես իսի вообще ես չեմ կարող ապերի։ Դա որ կդրվա։ Ոշեմ էլ այս առաջ չտենան ախպեր։ Ես զորացրելու եմ տուն գնամ, այդ տղեկով չհավաքվեն չես ուզում։ Ասում չես ոչ չեմ ուզում, բա չեմ ուզում։ Ասել թող մի անգամից եփած ուղարկեին էլի։ Լավ, մի բան կանենք ախպեր ջան, հարց չկա։ Դա սիրտս ահանգավ, այ ախպեր ջան, հասկանում ես դու բան չի կարալ։ Հա, առ վեկա լադբոյից հետո նս կանենք պատրաստ եմ։ Սողորը շախի շուխի մեջ եկելի ասա, մի կտոր հասներ կերեք եկեք ճաշարանքա պոտան բեր արա։ Ապեր նայ ուրեմն մի հատ հասնելու մոմենտ կա, հասկանում ես, պետք է ինչ-որ բանով հասնես, դե դու էլ հասնելու համար քո խելքը կոնը չի, չէ։ Հələ ասա տենեմ։ Ուրեմն լսի, մի հատ բան կա, պետք է ոնց որ տենց վիզ վեկալես, էլի, դու կարաս մի բան վզիտ վեկալես։ Մինչև չիմանամ ոնց վեկալեմ, հմբո։ Այ ապրես, մինչև չիմանաս որ դու ծասես, ճիշտ ես ասում։ Արա հմբո շուտ արա, էլի, ապեր հավես չկա։ Դե ապերի ասում եմ, վայ։ Ուրեմն նայ, պետք է գնաս Մելիքսեթյանին ասես, որ քաջիկը քո խեբեն կարել է, հասկացար։ Քաջիկն էլ նորմալ ասի, հա ինչ ա եղել, որ ես եմ կարել, հասկանում ես, պետք է մի հատ նենց սիտուացիա սարքվի, որ մտում դուք աղբերներ եք, ձեր մեջ տարբերություն չկա, հիմա մի օր դու իրանը կկարես, մի օր ինքը քոնը, դաժե սենց կարանք անենք, կարանք ասենք, որ քաջիկը տեսել է, որ քո խեբեն ճղված էր, ինքն է վերցրել իր կանքով ուսեցել է կարի, հասկացար։ Գժվել ես Սարա։ Ապեր ասում եմ լավությանը տակից Մինասը դուս կգա ապեր։ Մինասը որ իմացավ դու տես քայլ ես արել, զորացրվելուց առաջ քեզ մի հատ եղբայրական թաթալոշ կտա, հասկանում ես։ Արա գնա գործիդ, հա։ Չհասկացա։ Ուրեմն ես տես քո հետ հանգիստ խոսում եմ, դու արհամարում տողում եթում ես։ Արա ես տե Մինասի անունն եմ տալի, դու արհամարում տողում գնում ես, հա։ Դե սպասի ես հեսա Մինասին ասեմ դու տես։ Ստասիայի աննորմալ, ով է արհամարը, հա։ Տո հենց նոր արհամարեցիր, հələ սպասի ասելու եմ բամբուլներդ կամուն տա, տո քեզ էլ են համո բոյֆրենդիտ են։ Համո ինչ կպնես, արա ես չհասկացա, սարկում ես, հա գլխից, ապրի մի հատ խոսենք հասկանանք, էլի։ Արա միջև դանակը ոսկորներները չի ասնում, խելքներդ գլուխներդ չեք հավաքում, հա։ Բե հետո ինչ ցեցին, տաղա է, աղջիկի է։ Չիմացա։ Ինչի։ Դե տենց ուզեցինք, որ վերջում իմանանք։ Բժիշկը ասեց սերը ասեմ, ասեցինք չէ, մի ասա։ Կամ պետք է սպասենք։ Հա։ Ձեզ որ դառնեց, ես քո տեղը դերնեի այդ մի շունչս կերել էր։ Ինչ իրան նման եք մարդու կնիկ, դինչ, մեկը մեկից բետար, ել է տակ բժիշկի իմանանք։ Չէ, մինաս, մենք տենց ենք որոշել։ Աղբոպես մի հատ համարատա զանգեմ այդ բժիշկին։ Ոչ։
Այ մարդ, ես ձեզից չեմ սե, ես ինձի համար կուզեմ իմանամ։ Հա, որ դու իմացել հնարավոր չի, սա էլ իմանալու է։ Տո բը չիմանամ այդ երեխուն հեծանի պիտի առնիմ, կուկլիկ պիտի առնիմ։ Մինաս նորածին երեխուն կուկլա կամ հեծանի վեն առնում, հա։ Ես կերտամ իվանդանց կիմանամ։ Չեն ասի, քեզ ոչ ոք բան չի ասի, դաժե որ իմանան դու մինասն ես, մեկը բան չեն ասելու։ Քեզիկ թե։ Հա, տենց մոմենտ է, հա։ Հա, ապեր լավ բան կանենք։ Կմտնեմ, կասեմ, որ այդ խեբեն դու իմ հաքը տեսել ես, ասել ես տուր կարեմ, ես էլ տվել եմ։ Բայց ինչի որ։ Բա նեղության մեջ ես չօգնեմ։ Ասես, որ այդ ֆորմեն քոնն է, հա։ Հա։ Դու որ դեր ծլեցիր։ Քեզ թվում է ես էլ հավատացի, հա։ Լազի ձեր վաշտ։ Լսում եմ։ Վիճակը ավելի ես ծանրացնում, Ասլանյան։ Դու գնացիր մտածիր, որ ես խեղճ ու կրակին բերի, որ քեզ պաշտպանի։ Դուր կտակ բարոն փոխգնդապետ։ Արի։ Բարոն փոխգնդապետ, ձեզ զեկուցում եմ այն մասին, որ մեր զորամասում անկարգություններ են տեղի ունենում։ Ինչ անկարգություններ։ Իմ Վաշտիկ Հաջիկին ինչ-որ զինվորներ իրենց համազգեստն են տվել ու ստիպել են, որ կարի։ Հիմա ես իրան հարցնում եմ, ինքը չի ասում ովքեր են։ Դե պարզ է, հավանաբար սպառնացել են։ Արա չորես ճամփես, ինչ պետք է ասեր։ Հա բայց այդ դու անուն Մինասի ես, չի արել։ Անուն Մինասի չորվել այդ գիտես քո համար ինչ մեծ բան, ասա որ երազել ես դրա մասին։ Արա փախի, հա, ըմբո։ Այս вообще քեզ պետք է չուղարկեի, է։ Սաղը գիտեին, որ դու տես բան անող չես։ Պետք է հրաչենց, մրաչենց ուղարկեի։ Ստեղ այդ հրաչը։ Ահա, այրան գնա ասա։ Ու կգնամ կասեմ, իմ դուխն էլ օկո դուխը չի։ Բարև ձեզ։ Բարև։ Ապա դու ես հմբոյին ասել, որ գայից դες բան ասի։ Ինչ բան։ Ախպեր եկել ասում արի Մելիք Սեցյանին ասա, իբր դու Հաջիկին ասել ես, որ խեբեն կարի։ Ասում մինաստը լավությանը տակից դուրս կգա։ Մուրադիկ։ Բայց դու դες բան ասել ես։ Դու քիչ կպատկերացներ եսպես բան կսեի։ Ապա բա ինչ է եկել ես շեշ բաներ խոսում։ Ապա ինչ կլինի ախպերական թոյես դրան մի երկու բան ասեմ էլի։ Վարս գազ։ Ախպերեսով պետք է գար որ։ Չգիտեմ։ Ասլանյան Քաջիկը գաննջարան։ Պարոն փոխգնդապետ, երկրորդ վաշտի ապա։ Ախորս սարև։ Զգաս։ Ազատ։ Ինչ ես անում ստեղ։ Ինչ անում Մելիք Սեցյան։ Չգիտեմ, պարոն փոխգնդապետ։ Եկել ես որ տղաները քեզ պահեն։ Իսկ իրանց խոստովանեցիր, որ դու ես Քաջիկին ստիպել, որ կարի։ Ես։ Չէ։ Հա, պապին ոնց է մամ ջան։ Ոնց թե լավ է։ Այսինքն լավ է, որ լավ է, բայց վատ էր, չէ։ Հայդի բայետիկ։ Չէ։ Կեչուլապե ուրեքի։ Լավ, մամ ջան, լավ, հեչ, ես հետո քեզ կզանգեմ։ Կեչուլադյակա ցավասը սմիրի մահալավը, հայլա։ Հայլա ուլա շիլա դովը շիլա պատուզը շիլովը կուպիչարելա մունդովը, հայլա շա։ Բազի, լավարից է կասիցալա դունա, կուստինարից է կարա։ Լաֆիյալվա բագասը շը, թետի ծավացումասը, յակաչա կոզա։ Բադավա շիլա մինի, ֆատակարի ժակի գիլի, կաշասը տոտա, շասը ծարատի բադիցա։ Տնեցիքի հետ էր խոսում։ Հա։ Հետո ոնց է մեր պապին։ Լավ է։ Հա։ Մաման ասես լավ է։ Հա։ Արդեն դզվել է։ Արդեն դզվել է, հա։
Վայ, ես ինչ ուրախ եմ քո համար, Համուն ջան։ Ջիգար ջան, ես իմ համար եմ ուրախ, որովհետև քո պապին իմ պապին էլ է։ Ցավս տանեմ։ Դու ես չես մարսելու սովորիչի մեկը։ Գագո ջան։ Неужели ես տապրը չի ջոգել։ Ոչ չեմ ջոգել, այ մերզավեց։ Չէ, հաստատ չի ջոգել։ Ջոգել եմ ու նայ քո համար ինչ տխուր օրեր է սպասվում։ Վայ, Պոնջան ջան։ Զենանի։ Չէ, ինքն էլ չի։ Բա ով է։ Եթե չասեցիր, քեզ եմ պատժելու։ Ախր ես ես սոխակից եմ վերցրել իրան օգնելու համար։ I feel good. I know that I boot now. Dum dum. I feel good. Do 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 do. I know that I boot now. So good. So good. Ես դու ես տվել Ասլանյանին։ Հա, ավելի ճիշտ ինքը ուզեց ինձ օգնի վերցրեց։ Տեսար Մելիքսեցյան։ Մնում է մի հատ էլ կարի մեքենա դնենք ու քաջիկը սկսի կարել։ Հո շատ վատ բան չեմ արել։ Շատ վատ բան ես արել սոխակ։ Եթե անգամ ինքն է ուզել որ քեզ օգնի, դու պիտի մերժեի իր նման օգնությունը։ Որտեւ ինքը դրա համար չի ստեղ։ Արի։ Ինչի՞ չէիր ասում, որ իրանից ես վերցրել, հա? Դե ամաչում էի։ Թելքը թռել է քաջիկ։ Ես երեկվանից մտածում եմ հետում համազգեստներ ես կարում, որ այդ մեղավորներին բռնեմ պատժեմ, դու եկել ասում ես ամաչում է։ Եթե ես մեկ էլ եմ տեսել դու գնացել ես իր մոտ, չէ՞ քաջիկ։ Քեզ չեմ զորացրելու։ Հասկացար։ Ճիշտ այդպես։ Ամեն տղամարդը օգնելուց, ըստ տղամարի է օգնում։ Ոչ թե Հա, ապիշ ես։ Լավ չեմ։ Կարող է արդեն բախտնի։ Հա, ոնց որ ցավես բռնում է։ Եկել է տանի հիվանդանոց։ Բա վաշտը։ Դու վաշտն է մի թո Մուրադյանը տիրություն ունի։ Արա, հեսա ֆիզոյի ժամը է, ոնց է տիրություն անելու։ Դու ես վիճակով էդի ֆիզո ես չեմ հասկնա։ Սամ, նստիլ է։ Նստիլ է։ Տեղով կալ եկեք։ Լե շուտ բայ։ Սամ։ Դիմացի ախվիր ջան։ Ախ, լավ չեմ, մերնում եմ։ Դիմացի։ Արյա, չանալի, կամաց, թաղագիր։ Արդեն ցավերը բռնել, հա։ Շուտ արեք, պարտացի։ Նստի։ Ախ, մամա ջան։ Կամաց։ Կամաց, ոտե։ Давай сам. Давай. On est fous, Միլաս! Զարումար այդ տղայի է։ Չթողի տեսնեի աղջիկ էր, տղա էր։ Հա բայց Միլաս ջան, դու չասեցիր ապեր, որ սովորես կգաս կասես, որ սովորել եմ։
Չպատկերացի որ կարող քնած անի։ Պատկերացրեցի Մինաս ջան, ոչ չպատկերաց։ Որ պատկերացիր ինչ քանից սանիր։ Դե Մինաս ջան, դու ասեցիր, չէ՞։ Հասկացա, ես եմ սեղո, կրակը չնգատ կամ ֆայմ ճունից մարդը քնած է, սպասեր գելի նոր քսեր։ Հա բայց հետո էլ կասեր, տեսար քնած եմ, արտնաստեիր ասեիր, որ սովորել ես, չէ՞։ Եկուս քեզ ես չասի մեջ չտեսիմ, զորացրված է յանից։ Հա բայց Մինաս ջան, այ քեզի բան, ես ոնց զորացրվեմ, որ հրաման չկա։ Բես երար ստանաս։ Հարց չկա, ինչ ա եղել որ։ Քաջիկ ջան, կներես էլի, որ տենց եղավ։ Ոչինչ, դու ինչ մեղք ունես։ Նենց մի տեսակ վատ եմ զգում ինձ։ Քո համար ոնց որ ասած ես ամեն ինչի կգնամ։ Ախր շատ վատ բան ստացվեց է։ Ոչինչ Սոխակ ջան։ Ինչ ոչինչ է, նենց վատ եմ զգում, որ ասելու չի։ Բան չկա ցավը տանի։ Ախր լիքը բան կա, ոնց չկա։ Այ Ազիզ ջան։ Տեղս չեմ գտնում։ Ոչինչ։ Ինձ կորցրել եմ։ Այ ոչինչ։ Նենց է սիրտս տակնու վրա լինում։ Տո ոչինչ։ Ախր սիրտս մխկտում է։ Ոչինչ։ Ախր ինչ ոչինչ է, Քաջիկ ջան, չէր կարողանում նենց կարեիր, որ ոչ ոք չտեսներ։ Հիմա ես այդքան ո՞նց եմ կարելու, հա։ Ոչինչ։ Դե ինչի, այ Քաջիկ ջան, կարծում ես հեշտ է այդքան շոր դու պատկերացնում ես, այդքան շոր առաջին վաշտից բերում են, երկրորդ վաշտից բերում են, երրորդ վաշտից բերում են, այդքան շոր դու պատկերացնում ես, ես մենակս, ես կարծում եի քո նման ընկեր եմ գտել, պիտի կարենք իրար հետ, բայց ի՞նչն է նշանակում, թողես գնում ես այդպես։ Ախր ինչ կար դրա մեջ, վերցնում էիր տոպրակա երկու հատ, վերցնում էիր քո համար գնում էիր կարում էիր, ինչա, անպայման պիտի ցույց տայր Բշտիկյան, Մելիքսեթյան, լավ էլի, լուրջ եմ ասում։ Ջան, արա։ Ադո ջան, կուրբան քեզի։ Էդի նես պատի տարի որ մարդ չտենա, էլա։ Պատո բան կանես, եսի մոտ լավաշով սիրուն կփաթաթես կբերես կապցորկա, եղավ։ Չտնես մեջը։ Հա, բայց սեղանին անգե։ Դու սեղանին անգե ինչ արենցը չի հետաքրքրում։ Մատերով խես վերցնում, մի քիչ ակուրատնի եղի։ Լավ էլի վարու ջան, մի քիչ կամացել ես, ձեիդ վրա կգան գլացվես տեյա։ Արա ոչ մեկը չի գա, հանգիստ եղի է։ Պատո բան կանես դու տես մի քիչ կուտես, եղավ։ Գնաց ես։ Չի սարքի, ես քեզ չասեմ չսարքես արա։ Հա բայց դու քասեք որ սարքեմ։ Արա չջոգիր որ ես քեզ բերան ասեցի, այնքան ոչ։ Եթե նշանակում որ ես չեմ ուզում որ սարքես արա, հասկանում ես արա։ Շուստերի եղել արա։ Քաջիկ, ինչի ես քեզ տվել պատուանի։ Էդի պատասխաներ։ Քունս չի տանում։ Ես քշերելի կարուզև ես անելու։ Չէ։ Դե ասի քնի որ չէ։ Չեմ կարա։ Ինչ նեղվել ես որ սոխակը քեզ գլուզի տարի ու էդի եկե հասել է մեզ։ Չէ։ Ես ուղղակի ուզում էի սոխակին օգնած լինեի, բայց ինքը վաբշե արժանի չէր։ Էդ ինչին ես մի անգամից տղամարդնյակ դավեր։ Ինձ տեսել, ասում է վայ ինչ վատ եղավ որ տենց եղավ։ Ես գիտեմ իմ համար ա նեղվել։ Մեկ էլ ասում է չէր կարում նենց կարեիր որ ոչ մեկ չտենար, բա հիմա ես ոնց եմ կարելու։ Աղբինյակ հազար ներող, բայց բդի ծիծղեմ զայս ասածիդ վրա։ Ես իրան լրիվ ուրիշ ձև էի պատկերացնում, բայց դու մի ասա, որ ինքը իրա շահի համար են ժպտում։ Արա հազիվ սկսել ես ջոգել զայս կյանքը։ Բայց սաղ շահը, սաղ, ես հմի որ եկել եմ, չէ, իմ շահի համար եմ եկել հետ խոսում։ Թե չգիտես տենց յան հանգստանում եմ քու համար, չէ հա, շատ պետք կսես, տես անկեղծ ասում եմ, կարամ չասեմ, չէ, բայց անկեղծ ասում եմ, իմ շահի համար եմ եկել հետ խոսում։ Քո շահը որն է։
Խրտից ինքան բան կա, չեմ կարա հմիտենց կոնկրետ ասեմ, մի հատ չի, երկու հատ չի, շատ հարցեր կան։ Օրինակ մեկը ինա, որ վաղը չեմ յուս օրը ասեն մխոն ինչ սրտացավ տղա էր։ Տես անկեղծ ասում եմ քեզ։ Հələ կարայի չասեի, չէ, բայց տես անկեղծ ասում եմ։ Իսկ գիտես ինչի եմ անկեղծ ասում։ Ինչի։ Որտեվ էտե շահ ունեմ։ Ես էլ ոչ մեկիդ չեմ վստահում։ Դու գլուխդ պատին ես տալի, որ չես վստահում։ Անցի քնի շուտ։ Սոխակը թոմնա վարուժին, դու եկուս մյուս օր կզորացրվես մեծ ընտրության հնարավորություն կունենաս, արխայնելի։ Այդ վիրավորանքը տենց հեշտ չի կար անցնի։ Հա բայց ով ասեց հեշտ անցնի է։ Գնա պարկի մի քիչ տվայթվի, շուրում ուրարի, լացի, իմացի կանցնի կեթը։ Դավայ անցի քնի։ Յանի տենց հույս ես տալի, հա։ Դու պետք է լինի իմ շահից ելնելով հույս էլ կտամ։ Բա գիտես շահը ինչ բան, հա։ Դու ինձնից էլ շատ կուս ես այս բարդ ու կարևոր իզմի մասին։ Ացի քնի դավայ։ Դե Տերիկ ջան, ես գնացի։ Դե ուր ես գնում, սպասի, լս սյուրպրիզ կա։ Ինչ սյուրպրիզ։ Այ մարդ նստիկ իմանաս էլի։ Կարող եմ բես սյուրպրիզ ենես, որ մինչև վերջ չզորացրվիս։ Հիշում ես չէ, որ այսօր Ներսիսյանն է զորամասի երթապայի օգտականը։ Հա մարդ կկանգնացնենք դուսը վայ, նստի էլի։ Վայ քորա։ Արա այսօրը երբ պետք է պրծնի պատու արա։ Ասում եմ, կոնե սուտենք նոր պրծնի էլի։ Չէ, ապերենցի թվում այդի մինչև ուտելն ա պրծնելու ապերենցուրա։ Վայ քորա։ Այդ նամակները ես Գագոնն ա գրել։ Այստեղ տապա մուտքի մոտ։ Հա բայց ես տապա այստեղ չի, ոնց կա մուտքի մոտ։ Երբ ստեղ ելնեմ։ Պադյումից կես ժամ շուտ վաշտում մեղված ելնես։ Եղավ։ Պարոն փոխգնդապետ, երկրորդ վաշտից փախուստ կա։ Ով է։ Սերժան Դանիելյանը։ Գայլում ենք վստահ ու չենք